Այսօր ոստիկանության պարեկապահական ծառայության գնդի վրա հարձակումից հետո Հայաստանի տարբեր բնակավայրերում իրավապահները բերման են ենթարկել տասնյակ քաղաքացիների։ Ոստիկանապետի տեղակալ Հունան Պողոսյանը քիչ առաջ լրագրողներին հայտնեց, որ բոլորը ոստիկանություն են տարվել օրենքի շրջանակներում և օրենքով սահմանված կարգով ազատ կարձակվեն։ Ես ձեզ հիմա հրավիրում եմ ավտոմեքենան, հարգելի քաղաքացի, ես շատ հագիստ եմ խոսում, աղջիկներ, հիմա մեր հարգելի քաղաքացին հրավիրեք մեքենա։ Ուրեմն, ես ձեզ ասում եմ, Ուրեմն ասա բերման է ենթարկվում, մոտ եք մեկ նայի։ Ուրեմն հրավիրատոմս եմ ուզում եք հրավիրատոմս չի, դա ոստիկանությունը հրավիրատոմս չի։ Դեր ես եսի բերեք, բերման ես ենթարկում, ձերը սեղմումա, դապտացնումա։ Մայրաքաղաքի ազատության հրապարակում բերման ենթարկվածների շարքում է նաև ակտիվիստ Վարդգես Գասպարին, ով բերման ենթարկվելուց րոպեներ առաջ ազատության հեռախոսով փորձում էր տեղեկացնել ոստիկանների այս գործողությունների մասին։ Այդ պահին ազատության հրապարակում գտնվողները պատմում են, թե ոստիկաններն ինչպես էին քարշ տալով մեքենաները խցկում հրապարակում զբոսնող քաղաքացիներին։ Այնտեղ կանազեն, այստեղ երկու հատ մեծ մարդ կանազեն, վերցին կողքին ավտոն ու գնացին։ Հիմա կարող է պատահին մեզ էլ կան տան, ինչ կարանք։ Տեսա միտինայով վեգան, մի տասաջեն երկու անգամ տպելով, ճարտելով, վեգալին քցին միտին ընտարը։ Ոչ մի բան այս ձևին ստա։ Ոչ։ Ես անձել կվերցնեն արդեն նկարան։ Մադրիցողին անմեղ մեղ տպելով տարան։ Մայոր այնտեղ ասում է իրան, ինչի իրան բռնիկ դարա, կարեմ երկուած հիլը խպեք նան։ Բռնին անմեղ մարդկանց տպին տարան երկու անգամ։ Բերման են ենթարկվել նաև հիմնադիր խորհրդարանի նախկին անդամներ Գագիկ Սարուխանյանը, Նորայր Ավետիսյանը, Շանթ Հարությունյանի որդին Շահեն Հարությունյանը։ Բերման ենթարկվածների հարազատներն արդեն հազանգում են, որ նրանք ժամեր շարունակ պահվում են ոստիկանական բաժանմունքներում։ Բանտում գտնվող ազատամարտիկ Վոլոդյա Ավետիսյանի կինն ազատությանը փոխանցեց, որ այսօր առավոտյան ժամը 9-ին իրավապահները այցելել են Պտղուն գյուղում գտնվող իրենց տուն և ոստիկանության վաղաշապատի բաժին տարել որդուն հիմնադիր խորհրդարանի նախկին անդամ Նորայր Ավետիսյանին։ Եկան տուն Նորայրի հետ, դուս եկանք մենք, ես ու Նորայրի կինը, առանց դակումենտ ցույց տալու մեզ, որ ինչի համար են եկել, եկել են Նորայրին տանենք, թուղթ պահանջեցինք, իրանք թուղթ ցույց չտվեցին մեզ։ Վալոդյա Ավետիսյանի կինը Մարգարիտա Բաղրամյանը պնդում է, որ որդին արդեն ամիսներ շարունակ կապ չունի ապօրինի զենքի շրջանառության մեջ մեղադրվող Ժիրայր Սեֆիլյանի գլխավորած կառույցի հետ։ Հիմա չէր գնում ինքը, սուտվանի չէր մասնակցում, միանց ոչ մի բանի ձուտ էր։ Ինչա ժամանակ։ Արդեն եկա վախտա, նախկին այլ է, ինքը այդ վախտեցներ իր պապայի համար։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի տվյալներով այսօր առավոտից ոստիկանության Վանաձորի բաժին բերման են ենթարկվել 8 քաղաքացիներ։ Նրանց թվում է արդեն ազատ արձակված հիմնադիր խորհրդարանի նախկին անդամ Հովանես Ղազարյանը։ Ազատության այդ զրույցում նշեց, որ ոստիկանության աշխատակիցները եկել են իր տուն առաջարկել գնալ բաժին։ Նա պահանջել է որևէ փաստաթուղթ ցույց տալ իրեն բաժին տանելու համար։ Ծանոթություն չկար, թե ինչի համար պետք է բաժին գնանք, պատասխանը սպառեցի չէր։ Ամեն դեպքում հետարքին էլ է ինչ-որտեղ, ինչի պետք է բաժին գնամ ու ինչ հակատարվում, մեզ ոնց հա որ ինձ հիշեցին, ասեցի գնանք, թե ծանոթություն չկա, ուրեմն բերման ենթարկելու կարգավիճակը, տարեք բաժին։ Հասանք բաժին, որոշակի ժամանակահատված սպասելուց հետո պետի մոտ ուղեկցեցին, բաժնի պետի մոտ, ես որ մտա բաժին, այնտեղ տեսա մի քանի հոգի հիմնադիր խորհրդարանի համակիրներից։ Ոստիկանությունում նա փորձել է պարզել, թե ինչու են իրեն բաժին բերել այն դեպքում, երբ ամիսներ առաջ է դուրս եկել հիմնադիր խորհրդարանից, հետո նրան ազատ են արձակել ըստ նրա, երբ պարզել են, որ Ղազարյանը վաղուց հիմնադիր խորհրդարանի անդամ չէ։ Գյումրիում մի շարք քաղաքացիների հետ ոստիկանություն էր տարվել նաև հիմնադիր խորհրդարանի հետ կապ չունեցող ասպարեզ լրագրողական ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը։ Նրա խոսքով ոստիկաններն իրեն բաժին են տարել Երևան տանող ճանապարհի Ագարա գյուղի խաչմերուկից զենք զինամթերք տեղափոխելու կասկածանքով։ Բարսեղյանին իր խոսքերով ուժի կիրառմամբ նստեցրել են իր իսկ մեքենան և բերման ենթարկել նախ ոստիկանության Շիրակի մարզային վարչություն, այնուհետև Գյումրիի ոստիկանության Կումայրի բաժին։ Այստեղ Լևոն Բարսեղյանի մեքենան խուզարկել են, կազմվել է արձանագրություն, որևէ զենք չի հայտնաբերվել և ժամը 16-ին մոտ նրան ազատ են արձակել։ Ես ինչքան հասկացա, իրանց նպատակը ընձի տեղից հեռացնելն էր։ Վարչությունից բերեցին ստեղ Կումայրու քաղմաս,
Սկսեցին արձանագրել բերման ենթարկելու արձանագրություն, խուզարկության, անձնական խուզարկություն և մեքենայի զննում իրականացրեցին, արձանագրեցին, որ որևէ պայթուցիկ զենք զինամթերք չեն հայտնաբերել և հենց նոր 4-ից 4.2 րոպե ազատ արձակեցին։ Իրավապաշտպանի պնդմամբ ոստիկանությունը ապօրինի է բերման ենթարկել քաղաքացիներին, թույլ չտալով անգամ փաստաբանական օգնություն ստանալ։ Արթուր Սաքունցն ասաց, որ ոստիկանությունն արգելել է Վանաձորի բաժին բերման ենթարկված քաղաքացիների փաստաբաններին մուտք գործել ոստիկանություն։ Այսինքն ոստիկանության բաժինը ակնհայտորեն և հրապարակային չի ապահովում անձի իրավական աջակցություն ստանալու իրավունքը։ Ավելին նաև 3 ժամից ավելի անձիկ գտնվում։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն անդրադարձել է այսօր ոստիկանության կողմից բերման ենթարկելու գործողությունների նշելով, այս պահին մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչների կողմից արագ արձագանքման շրջանակներում նախաձեռնվել են այցեր ոստիկանության համապատասխան բաժիններ, ուր առկա տեղեկատվությամբ գտնվում են բերման ենթարկվածները։